Խաղորը իմ ստացած տեղեկությունները ստույգ է։ Սաֆարյանն արդեն դեր գործին էլ ընթացք է տվել։ Արի դու այդ արամի մատնահետքերի հարցին վերջնական լուծում տուր։ Այդ մատնահետքերը գործից դիտանեկան։ 15 հոգու մատնահետքերը մեկ-մեկ դնում ստուգում ես, նրանցից մեկի մատնահետքերն էլ հենց այդ արամին, այսինքն են Դավիթին կյանքս կերակրել։ Ճիշտ ասած չէի պատկերացնում, որ ես սաղվեցին սենց հեշտ կբռնեք։